Բատմուտյանը ընթացքում ինչքան եղեր են հայկական խումբեր, հայկական չոգատներ, հայկական կամավորականներ, դարբեր պետությունների, մեծ պետություն կամ փոքր պետություն, այնտեղ իրենք որպես կամավոր քնածեր ու պայքարել են ժողովուրդների ազատության համար, Եվ այլն, եւ միշտ դավաճանվեր են, մանավանդ հայերը, ավելի փոքր խումբով մարդիկ ներկա եղած են, հասեր են իրենց նպատակներին, այսինքն այդ պետությունները ինչ որ պետք է քննահատեն, իսկ հայերին ոչ։ Հիմա սրա մեղքը մերն է, թե այդ օտար պետություններն են, որ հայերին չեն ուզում մի քիչ զարգանան։ Հիմա շատ հետաքրքիր է, բոլոր դեղերը մենք կամավորներ ունեցել ենք, ու երբեք մենք Վիկրամ Մեծեն հետո նորմալ մենք մերը չենք ունեցած, որ մերը ապացուցենք։ Երկրորդ համաշխարհային պատերազմ, նորեն հայկական չոգատներ, նորեն հայկական քունթեր, գնացին, զոհվեցին եւ այլն։ Ու այսօր շատ է խոսվում հայ-թուրքական կամ հայ-ռուսական հարաբերությունների մասին, մեկը Ամերիկա է ասում, մեկը Ռուսաստան է ասում, ու տեսնում ենք, որ արդյոք մենք որոշեր ենք, Ռուսաստանը ճիշտ կնահատում է մեզ, կամ ուրիշ ոևէ մեկ պետություն, ոչ մեկը չի կնահատում, մենք էլ այստեղ նստած խաղում ենք, ով ավելի լավ խոսքեր պիտի ասե մեր մասին։ Ես նախ ուզում եմ պրոբլեմը մեր մեջ տեսնեմ, առաջի հերթին, մենք մերը ճիշտ կնահատենք, եթե այսօր հազարամյակներ մենք գոյություն ունեցել ենք, ուրեմն ինչ-որ մի արմատ կա, մի արմատներ կան, որոնք մեզ բահում է, պետք է գտնենք, ճիշտ կնահատենք մենք մեզի ու առաջ գնանք։ Դες հայկական միջավայրում միշտ ասում է, «Ադե մենք ազգ չենք, էլի ես ենք, էլի այդ ենք»։ Դեն չի կարելի, մենք շատ լավ ազգ ենք, ամբողջ աշխարհի համար լավ ենք, մենք մեզ համար լավ չենք։ Ի վերջո մենք, այո, եւ պայքարող ժողովուրդ ենք, եւ հաղթող ժողովուրդ ենք, ու հույսով եմ, որ կհասնենք։ Չէ պետք է դարվենք, իմ կարծիքով, քաղաքական այսպես ըսի հեսաբներով, ինձ ոչ մեկը դրանից չի հետաքրքրում ընդհանրապես, ինձ հետաքրքրում է իմ հայրենիքի սահմանները, մեր զինվորը, մեր տարածքները, մեր ավագա տարածքները, Արևմտյան Հայաստանը, Արցախը, ինձ հետաքրքրողը դա է, ու դրա հասնելու համար այսօր վերջի վերջո մեզ բախտ է վիճակվել, ամենակարևորը ունենք ազատ անկախ հայրենիք, որտեղ մենք կգրնանք հզորանալ, ստեղծագործել, աշխատել, հույսով ապրել, պաշտպանել այդ մեկը, չէ՞ որ սա մեր տունն է։ Սեփական տունդ, որ քող մտնեք, կսպանես, կսատկացնես, չէ՞, առուչ կկտրվիս, սա մեր սեփական տունն է, դերը լինենք։